Rossis! Rimas! Rossis! Nimeni chiar ne-ar tome la asta țări! Păi spărți numele astea ce? Ֆորտունան ինչպես միշտ իր քաղաքականության համաձայն աշխատեց ողջ 2015-ի ընթացքում, աշխատեց սուղ միջոցներով, բայց իր հեռուստադիտողների պահանջներին ու խնդրանքներին ականջալուր։ Ֆորտունան ընտանիքը բոլոր աշխատասեր ու միաբան ընտանիքների պես տարեվերջին համախմբվեց մեկ ընդհանուր գաղափարի շուրջ, անել այնպես, որ տոնները լինեն հետաքրքիր ու սպասված։ Հեռուստաընկերության հիմնադիր տնօրեն Կարեն Արշակյանը գրեց ֆիլմի սցենարը ու տնօրինեց գործընթացը, իսկ աշխատակիցները ինչպես ընտանիքում միացան, այսպես ասած սեղան պատրաստելու գործընթացին։ Այսպիսով մարզայինի տարեվերջան գլխավոր անակնկալը չսպասված հյուրը ֆիլմն է։ Ֆիլմը պայմանականորեն դարձնենք տոնական սեղան, դրանից ինչպես կարգն են նախ ճաշակում են ընտանիքի անդամները։ Չսպասված հյուրը ֆիլմի փակ պրեմիերան մարզայինի հյուրասրահում է, դե իհարկե էլի ինչպես ընտանիքներում, ոչ առանց պատվավոր հյուրերի։ Ես կխելագարվեմ։ Ոչ, պետք չէ, ուտել ես ինքս։ Լավա, ես հիմա լավ կդիտվի։ Շատ ապրեք, շատ շատ ապրեք։ Մնացածը ես փաշվեմ առանց խոսակ։ Ընդհանրապես իսկապես լավ է, ես փաշվում եմ։ Թե ինչ կխոսեն Արշակյանն ու Խալացյանը, հետաքրքիր է նաև մեզ, իսկ ահա հեռուստադիտողին հետաքրքրող հարցը ամենայն հավանականությամբ վերաբերում է նրան, թե երբ է ֆիլմը հեռարձակվելու, ասենք ընդամենը րոպեներ անց, իսկ առհասարակ ֆորտունայի տոնական սեղանը լի է այլ հետաքրքիր ճաշակելու արժանի արտադրանքով, ինչպես տեղական, այնպես էլ հայրենական, այնպես որ մարզայինի prime time-ը բաց թողնելը կորուստ է, դե ինչ, ֆորտունան ևս ասում է շնորհավորամանոր և սուրբ ծնունդ, մենք սիրում ենք մեր հեռուստադիտողին ու մեր աշխատանքը։ Մարզային հերարցակման բացառիկ իրավունքով Սարգիս Գոքորյան, մոլորակ։ Իսկապես, իսկ դուք ո՞վ եք։ Հա՞, ո՞վ եք։